Երկում ոնց որ մի ռոմանտիկ կապարունին Հայաստանի մասին, որ մի քիչ ոնց որ այդպես է, որ գաս Հայաստանը, Հայաստանը, ինչ որ սախյանքը բադմել են քեզ, չէ, դբրացում եւ այլն։ Ես Ալինե Միրջյան եմ, արգենտինացի եմ, ընդեղ ծնվել եմ Բուենոս Այրես քաղաքում, բայց մամաս պապաս հայ են, երկչուհի, երկահան եմ, երկեր եմ գրում, ավելի շատ իսպաներենով, բայց նաեւ տարբեր պրոյեկտներ ունեցա հայերենով եւ նաեւ մեկ-մեկ փորձում եմ հայերենով գրել երկեր։ Դե ես իհարկե իմ ոճը միշտ կտանեմ ամեն երկի վրա, երբ որ հայերենով եմ երկում, իմ ակցենտը, իմ ոճը, ինչպես եմ երկում եւ այլն, բայց կսիրեմ հայերենով երկել իհարկե։ Այդ ամս կսիրե, ասում եմ, որ անուշիկ է, ոնց որ դարպեր է, մեկ-մեկ ծիծաղում են, այո, բայց նորմալ է, ինչ անենք, ոչինչ։ Սիրո մասին եմ երկում, կամ կյանքի մասին, մի հատ երկունին, որ կոչվում է վերջապես, որ սիրո մասին է, երբ որ հեռու ես քո սիրածից։ Կարող եմ քո ժպիտը հիշել, բայց չեմ կարող քո ծիծաղը վայելել։ Առաջին անգամ, որ եկա Հայաստան 2007-ը դպրոցիս հետ, իմ 15-ներուս հետ, ու միանգամից շատ սիրեցի, ուզում էի վերադառնալ, փորձել, ապրել։ Եվ մի քանի անգամ վերադարձա տարբեր պրոժեկտներով, բայց անցյալ տարի ոնց որ այդ մեկ մարդ մեկ նախագիծ արեցի ու հետո ասեցի՝ բի մնամ, բի փորձեմ մնամ այդպես, ու շատ ուրախ եմ։ Երկում քեզ նայում եմ մի քիչ ոնց որ հերոս ես, ով որ վերադարձել ես Հայաստան, քո հայրենիքը, բայց ես միշտ ասում եմ, որ ոնց որ այդպես չէ, այդպես չէ, այդպես չի պետք է նայեն։ Ես որոշում եմ Հայաստանում լինել, իհարկե, որովհետև հայ եմ։ Երբ գիշերը ցուրտ է լինում, եւ դու տաղում ես ուղակի, եւ տակություն ես վարանում, բատերի տակ իմ սենյակի։ Տեղափոխվել եմ Գյումրի, որովհետև սիրում եմ Գյումրի, շատ հանգիստ ընդեղ, ես շատ լավ եմ զգում իմ ձանից, բայց նաեւ որովհետև ուզում միշտ ուզեցի տղամարդու վարձավիր լինել, ինչպես հոբի։ Ես գործիքներ ունեի Պերի Հայաստան, հին վարձավիրանոցը, որ կա այնտեղ, դեսա ու միանգամից ասեցի այստեղ եկամ սովորելու։ Գալիս էին վարձավիրանոցը, ասում էին, բայց դու երկչուհի չես, ինչու այստեղ ես մասկը դրում։ Ու չգիտեմ, իմ կյանքս միշտ այդպես է եղել, երբ որ ուզում եմ մի բան կանեմ, ոչինչի դեպքում, ես երկչուհի եմ, ամեն ինչ կարող ես անել, եթե ինչ-որ բան ուզում ես փորձել անել, չգիտեմ, չեմ սիրում, որ այդ բանը մնա մեջս, ուզում եմ փորձել։ Հայաստանը կսիրեմ, որովհետև զգում եմ, որ այստեղ հեշտ է ամեն ինչ, եթե դու գաղապարներ ունիս, շատ հեշտ է, չգիտեմ, իրականանալ, կամ գոնե փորձել։